Я вот эту работу... Այս նկարը սկսել եմ ռազմական գործողությունների մեկնարկից անմիջապես հետո։ Ինձնից շուրջ 2 ամիս պահանջվեց այն ավարտելու համար։ Ցանկացա փոխանցել այն զգացումը, որը միավորում է բոլորիս։ Դա այն իրավիճակն է, երբ միանգամից մեծ թվով մարդիկ ելք են փնտրում։ Այդ մարդկանց էներգիան ուժ է տալիս ինձ։ Ցավ, տագնապ և անորոշություն, այս զգացողություններն են նրբորեն արտացոլված Աննա Բելյաևսկայայի կտավներում։ Դրանք ցուցադրված են Երևանում Նորարար Փորձառական Արվեստի կենտրոնում։ Ուկրաինայի նկատմամբ Ռուսաստանի սանձազերծած պատերազմի պատճառով Աննան ամուսնու հետ դեռ 8 ամիս առաջ որոշեց հեռանալ հայրենիքից և հաստատվել Հայաստանում։ Ասում է, երբ ռազմական գործողությունները մեկնարկեցին, հասկացան, որ կարմիր գիծը հատված է, իսկ իրենց մնալը Ռուսաստանում անհնար։ Մենք չենք էլ կարող պատկերացնել, որ Ռուսաստանը կդառնա ագրեսոր պետություն, շատ ենք ցավում Ուկրաինայի համար, հասկանում ենք, որ սա Ռուսաստանի համար մի բիծ է, որը երկար ժամանակ մաքրել չի լինի։ Անհատական ցուցահանդեսում ներկայացված նկարների մի մասը ստեղծել է մինչև պատերազմական գործողությունների մեկնարկը, մյուս մասը դրանից հետո։ Աննան Ռուսաստան վերադառնալու մտադրություն և ցանկություն չունի, ասում է, իրեն լավ է զգում Հայաստանում։ Շեշտում է, Ռուսաստանի իշխանությունը հասավ նրան, որ բոլորի կողմից մերժելի երևույթները սկսեցին նորմալ ընկալվել ռուս հասարակության զգալի մասի կողմից։ Это ненормально. Նորմալ չէ զրկված լինել ազատությունից, նորմալ չէ չունենալ հնարավորություն բողոքի ցույցեր անելու։ Մարդկային ամենասովորական իրավունքներից այնքան աստիճանաբար զրկեցին, որ հանրությունը դրա աննորմալ լինելը սկսեց չընկալել։ Մարդկային այդ փոխակերպումն ամենաահավորն էր։ Իսկ Անաստասիա Անտիպովան մայիսին է առաջին անգամ եկել Հայաստան։ Ռուս նկարչուհին այստեղ հասցրել է ձեռք բերել ընկերներ, ունենալ իր արվեստանոցն ու համագործակցել մշակութային օջախների հետ։ Նոյեմբերի 11-ին ՆՓԱԿ-ում կբացվի ցուցահանդես, որտեղ ներկայացված կլինեն նաև նրա գործերը։ По внутреннему ощущению я чувствую, что мне хочется сюда приезжать. Ներքին ձայնս հուշում է, որ ուզում եմ Հայաստանում լինել, այստեղ ես ինձ հանգիստ և ապահով եմ զգում։ Հայաստանում շատ մարդիկ են կենտրոնացած նույն բաների վրա, ինչ ես։ Այստեղ զգացվում է ընտանիքի հարմարավետության շունչը, և դա ինձ համար շատ կարևոր է։ Անաստասիան իր նկարներում շոշափում է հոգեբանական ամենատարբեր վիճակներ՝ միայնության զգացումից մինչև ժամանակի իր արտասովոր ընկալումը։ Նկարչուհու ընտանիքը մնացել է Ռուսաստանում, ասում է, ցավոտ և դժվարին շրջան է բոլոր ռուսաստանցիների համար։ Վաղուց դադարել է ապագայի պլաններ կազմել մեկ շաբաթից ավելի կտրվածքով։ Նրա խոսքով դժվար է կանխատեսել, ինչ կլինի հաջորդ վայրկյանին։ Ի տարբերություն գործընկերոջ Աննայի, դժվարանում է պատերազմի թեման արտացոլել նկարներում։ Իմ շատ ընկերներ իրենք իրեն ժամանակ են տվել տեղի ունեցող իրադարձությունները ճիշտ ընկալելու, արտահայտելու և փոխանցելու համար։ Կարծում եմ, այն մասին, թե ինչ եղավ մեզ հետ, հնարավոր է խոսել, արտահայտվել որոշ ժամանակ անց միայն։ Հիմա մենք գտնվում ենք գործընթացի մեջ և վերապրում ենք այդ ամենը։ Իսկ ահա Աննան ավելի կտրուկ դիրքորոշում ունի ռուսական քաղաքականության և իշխանությունների գործողությունների մասին։ Փորձում է այդ ամենն արտահայտել նաև իր ստեղծագործություններում։ Շատ շուտով իրավիճակը փոխվելու է և դեռ շատ երկար Ռուսաստանի հետ ոչ ոք ընկերություն չի անելու։Յուրաքանչյուր աշխատող ունի ամենամյա արձակուրդի իրավունք հանգստանալու և աշխատունակությունը վերականգնելու համար։ Այդ ընթացքում պահպանվում է նրա աշխատատեղը և վճարվում է միջին աշխատավարձը։ Յուրաքանչյուր աշխատանքային տարվա համար ամենամյա արձակուրդը տրամադրվում է տվյալ աշխատանքային տարում։ Արձակուրդը կողմերի համաձայնությամբ կարող է տրամադրվել նաև մասերով։ Ամենամյա արձակուրդի համար գործատուն աշխատողին վճարում է միջին աշխատավարձ, աշխատողի միջին օրական աշխատավարձը բազմապատկած տրամադրվող արձակուրդի օրերի թվով։ Ընդ որում, վճարումը կատարվում է արձակուրդը սկսելուց 3 օր առաջ։ Եթե դա հնարավոր չէ գործատուից անկախ պատճառներով, ապա արձակուրդը սկսելուց հետո 3 աշխատանքային օրվա ընթացքում։ Ամենամյա նվազագույն արձակուրդի տևողությունը հնգորյա աշխատանքային շաբաթվա դեպքում 20 աշխատանքային օր է, իսկ 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում 24 աշխատանքային օր։
Ոչ լրիվ աշխատաժամանակի պայմաններով աշխատողների ամենամյա արձակուրդը չի կրճատվում։ Կոլեկտիվ կամ աշխատանքային պայմանագրով կամ գործատուի իրավական ակտով կարող են սահմանվել ավելի երկար տևողությամբ արձակուրդներ, բացառությամբ պետական և համայնքային բյուջեից ֆինանսավորվող կազմակերպությունների Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի։ Գիտեք արդյոք, որ եթե աշխատավարձը սահմանված ժամկետում չի վճարվում աշխատողից անկախ պատճառներով, ապա արձակուրդը երկարաձգվում է այնքան օրով, որքան օրով երկարաձգվել է աշխատավարձի վճարումը, և երկարաձգված ժամանակի համար վճարումը կատարվում է այնպես, ինչպես ամենամյա արձակուրդի համար։